Hag Saxon, Guntrum. Բարև Վարչապետ, արտգործնախարար Զորաբ Մնացականյանի, նախկին արտգործնախարար Զորաբ Մնացականյանի հետ հանդիպման ժամանակ, երկարտևած հանդիպման վերջում, եկանք սենց հարցի, որի պատասխանը այդպես էլ չգտանք. Ադրբեջանը ինչու համաձայնվեց ստորագրել նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, երբ նաև Զորաբ Մնացականյանի պատկերացումներով կարող էր իր համար ավելի շահեկան պայմանագիր կնքել հոկտեմբերին ավելի քիչ թվով զոհերով և ստանալ գրեթե նույն արդյունքը, չգնալով դրան Ադրբեջանը համաձայնեց նոյեմբերի 9-ին կնքել այս փաստաթուղթը և պատերազմը կանգնեց, ինչը ստիպեց նրան գնալ այդ քայլին։ Ես իմ խոսքում անդրադարձել եմ, իմ կարծիքով շուշի նեյական դերակատարում ունի այդտեղ, որովհետև այս պատերազմի սիմվոլը իմ ընկալմամբ, դա գիտեք ինչ, դա չափելի բան չի, դա ապացուցելի բան չի, բայց դա այսպես ասած գնահատականի հարցը, շուշի նեյական դեր ունեցավ այս պատերազմը, և մեզ համար էլ ուներ ինքը խիստ սիմվոլիկ մեծ ազդեցություն, ես իմ ելույթում այդ դրվագին անդրադառնում եմ, և եթե չեմ սխալվում, ելույթս տենց եմ սկսում, թե ինչի նոյեմբերի 9-ին։ Սիմվոլիզմը կար է դա։ Միայն սիմվոլիզմը չի, պարոն Քոչարյան, ոչ միայն սիմվոլիզմը, որովհետև նաև եկեք հաշվի առնենք, որ Շուշին այնուամենայնիվ Լաչինի Միջանսկի պռնկին է և Ստեփանակերտի վրա, այո, ռազմավարական նշանակությունը, բայց սիմվոլիկն է, ես չեմ թերագնահատի, էմոցիոնալ նշանակությունը ամենևին չեմ։ Որ դրված է, որ պետք է դրանով համախմբեն։ Միանշանակ շուշին։ Եվ էլի վերադառնալով հոկտեմբերի 19-ի խոսակցությանը, ես ուզում եմ մենք այդ խոսակցության մանրամասները լավ գնահատենք։ Պատերազմը Ադրբեջանի տրամաբանությամբ, եթե այլ գործոններ չլինեին, չէր կարող կանգնել, քանի դեռ Շուշին հայկական վերահսկողության ներքո էր։ Եվ դա էր պատճառը, որ իհարկե այնտեղ ուրիշ հանգամանքներ էլ կային, բայց Շուշին միշտ ամենակենտրոնում ա եղել։ Դա իմ գնահատականն է։ Եվ կներեք, ես նաև իմ ելույթում ասել եմ, որ ես հիմա էլ այդ կարծիքին եմ մնում, ինչքան էլ ծանր, Շուշի պաշտպանությունը հաջող էլի կարող էր շրջադարձային կետ դառնալ պատերազմի համար, ինչքան էլ ծանր էր դրությունը։ Առաջի